հայաստանի քաղաքում օրակարգի համար մեկ հարցը համարվում է սահմանադրական փոփոխությունները։ Երևի տենց մարդ չկա Հայաստանի Հանրապետությունում, որ չգիտակցի, որ սահմանադրական փոփոխությունները կատարվում են Սերժ Սարգսյանի վերապատրության համար։ Իսկ այդ վերապատրությունը կանխելու համար անհրաժեշտ է համախմբել բոլոր ուժերին, որովհետև իշխանությունը փորձել է կիրառել տարբեր գործիքներ, հա, ուժից մինչև կեղծ ինֆորմացիայի տարածում, և այդ ամենին դեմ պայքարելու համար պետք է կարողանանք համախմբել և համատեղ աշխատել։ Ու կարծում եմ, որ որոշ մեկն այսօր կասկած ունի, որ այդ փոփոխությունների միակ նպատակը վերարտադրությունն է, վերարտադրության համար կառավարման նման ձևախեղումը միանշանակ խորացնելու է Հայաստանի ճգնաժամը, և մոտ ապագայում հնարավոր է, որ մենք կանգնենք ոչ միայն Հայաստանի կործանման խնդրի առաջ, այլ նաև Արցախը կործնելու խնդրի առաջ։ Հայաստանում սահմանադրական ռեֆորմի համար չկա ոչ հասարակական պահանջ, ոչ էլ անհրաժեշտություն։ Հայաստանի քաղաքական և տնտեսական արատավոր համակարգի բոլոր արատները որևէ կապ չունեն սահմանադրության հետ։ Դրանք կապված են ընտրակերտ ծառայության, տնտեսության մենաշնորհեցման, համատարած համակարգային կոռուպցիայի հետ։ Եվ այդ ամենը շտկելու համար սահմանադրության փոփոխության կարիք չկա։ Եվ գործընթացի, եկեք ճշմարտությունը ժողովրդին ասենք, գործընթացի միակ նպատակն է օգնել Սերժ Սարգսյանին շրջանցել սահմանադրությամբ ամրապնդված իր երրորդ պաշտոնավարման համար արգելքը։ Սա է միակ մոտիվը և պատճառը, որ դրված է այս ամբողջ ջանքերի հիմքում։ Այսինքն, ամեն ինչ արված է, որ Սարգսյանը 2018 թվականին, ապրիլի 9-ին, ավարտելով նախագահի լիազորությունները, շարունակի իր ըստ էության միանձնյան նախագահական պաշտոնավարումը Հայաստանում։ Այս անգամ բայց ազգային ժողովի նախագահի կարգավիճակով։ Ժառանգությունը դեմ է սահմանադրական փոփոխություններին, այդ դեմը հենց առաջովանից ենք հայտարարել, այդ դեմը եղել է նույնիսկ, այդքան էլ ճիշտ, առողջություն, քառյակ եղյակ ձևաչափում, և դրանից հետո մեր դիրքորոշումը չի փոխվել։ Մենք միշտ ունեցել ենք սկզբունք քայն մոտեցումներ, և այդպիսին շարունակում ենք։ Ժառանգությունը այն կուսակցություններից է, որ երկու համապետական ընտրությունների մասնակցել է սահմանադրական փոփոխություններ իրականացնելու ծրագրով։ Բայց մենք սահմանադրական փոփոխություններ ենք ուզեցել իրականացնենք, պարլամենտական կառավարման համակարգի անցնենք, և ոչ թե միակուսակցական, ինչպես հայտարարության մեջ նշվում է, պարտոկրատիայի անցնելու։ Հայկական ասացվածքով եթե ասեմ, ապա ինքը սարքելու փոխարեն հիմա աչքն է հանգում, ինչը մեր նպատակը իհարկե չի եղել։ Սահմանադրության փոփոխությունները հնարավոր չի լինի կասեցնել, եթե իշխանափոխություն տեղի չունենա։ Ուստի և մեր պատկերացումը հետևյալն է, որ մենք պետք է առաջին իրականացնենք Հայաստանում իշխանափոխություն, պետք է ընտրվի ազգային համաձայնության ժամանակավոր կառավարություն, որը մեկ ֆունկցիա պետք է ունենա, այն է պատրաստի երկիրը իրապես ազատ, արդար, թափանցիկ ընտրությունների, արտահերտ ընտրությունների։ Միակ վտանգը, որը փորձում են չեզոքացնել ներկայիս իշխանությունները, դա գործող սահմանադրությունից բխող նախագահական նոր ընտրությունների ժամանակ ժողովրդի ընդվզումն է, որտեղ եթե նախորդ տարիներին ռեժիմը շատ ավելի կայուն վիճակում էր, ներկայումս գիտենք բոլորս տնտեսաֆինանսական ինչ դժվարությունների առաջ է կանգնած, ինչ ռեսուրսների բացակայության առաջ է կանգնած ներկա ռեժիմը, գիտենք, թե սոցիալական ինչ ահագնացող բողոք կա, վկան Բաղրամյան շարժումը, որը երեկ էլ շարունակվում է և էլի շարունակվելու է, վկան աշխարհաքաղաքական բարդագույն իրավիճակը և անկայունությունը, որը շրջապատում է Հայաստանին։ Կտրականապես մերժել Սերժ Սարգսյանի նախապատրաստած սահմանադրական փոփոխությունը, որի ակնհայտ և միակ նպատակն է գործող վարչակարգի կողմից յուրացած իշխանության մշտական վերարտադրությունը։ Մերժում ենք նաև պարտադրված ընտրությունը գործող սահմանադրության և առաջարկվող փոփոխությունների միջև։